Ինչպես արդեն հայտնել ենք, երգչուհի Մաշ Իսրայելյանը սպասում է երկրորդ բալիկին։ Ուրախալի լուրի և հույզերի մասին երգչուհին պատմել է starnews.am-ին։ Մեր առաջին հարցը հետևյալն էր. կպատմեք, թե ինչպես իմացաք երկրորդ հղիության մասին և ինչպիսի էմոցիաներ ունեիք։ Իմացել եմ շատ պատահական։ Պարզվեց, որ Աննայիս ծննդյան և Սուրբ Մկրտության օրը եկեղեցում արդեն հղի եմ եղել, բայց այդ մասին չեմ իմացել։ Էմոցիաներս բառերով փոխանցել պարզապես հնարավոր չէ։ Շատ անսպասելի և հուզիչ պահ էր։ Իսկ ինչպիսին էր ձեր ամուսնու Գարիկի արձագանքը։ Գարիկը շատ էր ցանկանում նորից երեխա ունենալ, ուստի լուրը նրան չափազանց ուրախացրեց։ Նրա հույզերն ամբողջությամբ ուրախության և երջանկության մասին էին, նշել էր երգչուհին։ Պատրաստվում եք այս անգամ ևս կազմակերպել գենդեր փարթի։ Ոչ, այս անգամ նման արարողություն չենք նախատեսում։ Արդեն զգացողություններ ունեք երեխայի սեռի հետ կապված։ Երեխայի սեռն արդեն գիտենք, բայց որոշել ենք այն դեռ չբարձրաձայնել։ Երգչուհին նաև հավելեց, որ հղիության ընթացքը հանգիստ է և որ իրեն շատ լավ է զգում։ Starnews-ը ևս մեկ անգամ շնորհավորում է զույգին։ Հավելենք նաև, որ չնայած շատ ակտիվ գործունեությանը, երգչուհի Մաշ Իսրայելյանը շատ հարցազրույցների չի մասնակցել և երբեք չի պատմել իր ընտանիքի կամ էլ քույրիկի Էլեն Իսրայելյանի մասին։ Նրանց սոցիալական էջերում էլ համատեղ լուսանկարներ չկան։ Հարկ է նշել նաև, որ Մաշն իր ինստագրամյան էջում շատ ակտիվ է և հաճախ է ամուսնու պրոդյուսեր Գարիկ Սաֆարյանի հետ համատեղ տարբեր լուսանկարներ հրապարակում։ Իսկ այժմ առաջնեկի փոքրիկ Աննայի ծնունդից հետո Մաշը ամենօրյա ռեժիմով ցույց է տալիս դստեր հետ անցկացրած օրերն ու ընտանիքի ժամանցը։ Գարիկի և Մաշի գեղեցկուհի դուստրը շատ սիրված է հանրության կողմից և իր կապույտ աչուկներով գրավել է Մաշի երկրպագուների սրտերը, և նրա մասնակցությամբ ցանկացած լուսանկար կամ էլ տեսանյութ շատ արագ տարածվում է համացանցում ու շատ հավանումների արժանանում։ Նշենք, որ երգչուհին շաբաթներ առաջ էլ մասնակցել էր Արմլուրի հաղորդմանը, որի ընթացքում անկեղծացել էր ու խոսել մի շարք թեմաների մասին։ Խառը լուրերը հետևել է զրույցին ու մանրամասները ներկայացնում է ձեզ։ Երգչուհին նախ պատմեց, թե ինչպես է իր օրը սկսում։ Նա ասաց հետևյալը. «Սկսում եմ միանշանակ Աննայի ժպիտով, դա է ինձ երջանկացնում, արթնանում եմ, սուրճ եմ ըմպում, զբոսանքի եմ տանում աղջկաս, վերադառնում եմ տուն։ Նա տունն ամբողջովին թափում է, ես էլ հավաքում եմ, հետո պատրաստվում եմ ու գնում եմ իմ գործերին, քանի որ ես մենակ եմ, ամեն ինչ անում եմ, որ ոչ աշխատանքս տուժի և ոչ էլ ընտանիքս։ Ինձ համար սակայն առաջին տեղում ընտանիքս է», անկեղծացել էր Մաշ Իսրայելյանը։ Հավելենք նաև, որ երգչուհու ամուսինը զբաղվում է նաև իր պրոդյուսինգով։ Մաշը խոսեց այն մասին, թե ինչպես են երկուսով համատեղում աշխատանքը, ընտանիքը և լեզու գտնում գործնական առումով։ Շատ հաճելի, շատ հեշտ, ես գոհ եմ։ Հիմնականում հեշտ ենք ընդհանուր հայտարարի գալիս։ Դե բնականաբար, լինում են ինչ-որ տարաձայնություններ, լինում է ինչ-որ բան իմ սրտով չի լինում, լինում է իր սրտով չի լինում, բայց իրար հետ խոսում ենք և իրար լեզու հասկանում։ Մեր երաժշտական ճաշակները չեմ կարող ասել, որ նման են։ Ոչ, տարբերվում են։ Երաժշտությունը ես եմ միանշանակ։ Ինչը կապված է երաժշտության հետ, դա իմն է։ Ինքը չի խառնվում այդ հարցերին։ Մնացած հարցերով արդեն նոր ինքն է զբաղվում», նշել էր Մաշը։ Հավելենք նաև, որ շաբաթներ առաջ երգչուհին հանրության դատին է հանձնել հնդկական մշակույթի մասին երգ։ Տեսահոլովակի մասին հնչել են նաև վատ կարծիքներ։ Այս մասին ևս հարցազրույցի ժամանակ խոսեց երգչուհին։ «Ինձ թվում է, լինեի ես, թե մեկ ուրիշը քննադատողը քննադատելու էր։ Եվ ինչ էլ որ ասեմ, մեկ է, քննադատելու են։ Ես ինչքան էլ որ հատուկ չեմ կարդում, որպեսզի չնեղվեմ, ասեմ, թե ինչու նեղվել բառը օգտագործեցի։ Գիտեք, հեռուստատեսությունից այն կողմ չի երևում, թե մենք այդ աշխատանքը ոնց ենք կատարում և ինչ ջանք ու եռանդ ենք դնում այդ ամենի մեջ։ Տեսահոլովակները, որ ստեղծվում են, այդ ժամանակը, որ մենք տրամադրում ենք և ներկայացնում հանրությանը և սպասում ենք, որ պետք է այսպես ասած ոգեշնչում ստանանք, լավ խոսքեր ստանանք, բայց երբ թեկուզ մեկ վատ մեկնաբանություն ենք տեսնում, հաստատ բոլորս էլ մեր մեջ նեղվում ենք։ Դա տհաճ երևույթ է, երբ դու այդքան մեծ աշխատանք ես կատարել։ Ես ունեմ տեսահոլովակ, Մոսկվայում նկարահանել ենք ամենացուրտ եղանակին,
Պատկերացրեք, ես չէի զգում իմ մատները և մտքիս մեջ ասում էի. Աստված ջան, խնդրում եմ, թող շուտ ավարտվի, ես էլ չէի դիմանում։ Արդեն արցունքներս գնում էին, շատ ծանր էր տեսահոլովակը, բայց երբ նայում ես մի շնչի, կյանքում իրենց մտքով չի անցնի, որ այդպես է անցել նկարահանումները։ Ինձ թվում է, պետք է, եթե չես էլ սիրում ընդամենը անցնել առաջ։ Ես ունեմ իմ լսարանը, այսպես թե այնպես ինձ սիրում են, վատ մեկնաբանություններին ադեկվատ են վերաբերվում, թեկուզ եթե վատ մեկնաբանություն լինի, թող լինի ադեկվատ, ոչ թե վիրավորանք պարունակի։ Իր վերջին հարցազրույցի ժամանակ նշել էր Մաշ Իսրայելյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքան էր առանձնացրել Մաշ Իսրայելյանի վերջին հրապարակումից, ինչպես նաև նրա հարցազրույցներից մեկից ու արտահայտած մտքերից։ Իսկ այժմ առաջարկում ենք ձեզ դիտել նաև Մաշի և նրա ընտանիքի մասնակցությամբ բացառիկ հոլովակներ, որոնք երգչուհին հրապարակել է իր Instagram-յան էջում։ Հոգնար բալես։ Ջան։ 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 Անուլ, հավիկն ալը սիրի ձոքս։ Լեսիրի հավիկին բալես։ Հլը ասա պուշ, նոր ոնց ասեցիր ան, ասա պուշ։ Ասա պուշ։ Հլը պիշարա հավիկին։ Մռնում քեզ ան։ Ան հլը մի հատ է պուշարան։ Պուշորը։ Իրան նկարեմ, բայց դե թխի մենակ իրան, որ ես էլ եմ ստեղ։ Հա կյանքս, հա կլիպը։ Հլը Արի գնանք արջուկին նայնք, ստեղ արջուկ կա։ Նայ դեղ արջուկ կա։ Արի գնանք արջուկին նայնք, ստեղ արջուկ կա։ Գնաց Անուլի շողքի հետի կռիվը։ Ինքի է շողքի հետ կռիվանում նայ։ Ան էսովան, էսովա, էսովա։ Առանց չափազանցնելու ամբողջ դիրեկտս Անուլիս աչքից հարցնում, Փառք Աստծո արդեն լավանում է ու ամեն ինչ անցյալում է ու թե ինչ էր եղել, Աննաս որոշեց վազի ու աչքը խփեց սեղանին։ Բայց արդեն լավ է, 2 օրից երևի հետքել չի մնա, շնորհակալ եմ անչափ բոլորիցդ։ Ան, ասա ալու։ Չի պատասխանում ան։ Անուլ ասա ալու։ Սալո։